Երևան քաղաքի ավականու 2021 թվականի դեկտեմբերի 28-ի համար 497N որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին զեկուցող Երևանի քաղաքապետարանի ֆինանսական վարչության պետ պարոն Արևշյանը խնդրում։ Շնորհակալություն պարոն Ովանսյան, ձեր քննարկմանն է ներկայացում Երևան քաղաքի ավականու 497N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը, հիմք ընդունելով Երևանի քաղաքապետարանի եւ Մետրոգիպտրոտրանս դաշնակցական ընկերության միջև 21 թվականի նոյեմբերի 11-ին կնքված Երևան քաղաքի Աչեպնեք թաղամասում մետրոպոլիտենի կայարանի կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմման խորհրդատվական աշխատանքների կատարման գնման պայմանագիրը նախագծով առաջարկվում է նախագծային աշխատանքներ ծրագրով նախատեսել 554 միլիոն դրամ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, խոսքը գնում է նաև նոր Աչապնյակ մեր կայարանի նախագծման աշխատանքի փուլերից մեկի ֆինանսավորման մասին և հենց այդ նպատակով ենք պաստային ֆոնդից բերում նախագծային աշխատանքները կատարելու համար պարոն Արևչացյանի նշած ֆինանսական միջոցները։ Խնդրեմ գրանցվենք հարցերի համար։ Ունենք 5 հարց, 4 հարց։ Մարկոս Հարությունյան, խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալ եմ, պարոն փոխքաղաքապետ, հարցը սուղված է ձեզ, պարոն փոխքաղաքապետ, մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչի համար այս քաղաքական այս ֆոնին որոշեցիք Աչապնյակի մետրոյի թեման էլի քննարկենք, ես ուզում եմ հստակ պատասխանել Աչապնյակի նոր կայարանը երբ է կառուցվելու, երբ է նախատեսված արդեն որ բնակիչները օգտվել մետրոից և ևս մեկ փոքր հարց, արդյոք մտածել եք այդ տարածքում բիզնես նախագծեր ավելի արդյունավետ օգտագործելու համար, որովհետև մենք հիշում ենք քաղաքապետ Հայկ Մարությանը մի հիասքանչ նախագիծ էր ներկայացրել երևանցիներին, որը կոպիտ ասած գրվեց սառույցին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, եթե դեմ չեք, ես կուզեի, որ քաղաքապետը պիչունից հետո կմիանա, ավելի մանրամասն ինքը ձեզ կներկայացնի, որովհետև ի վերջո տրանսպորտային բարեփոխումները ինքը անձամբն է ղեկավարում և կուրացիանում տրանսպորտի ոլորտը։ Ինչ վերաբերվում է ժամկետներին, պարոն Հարությունյան, ժամկետները նաև կախված են թե այն շինարական ծավալից, որը մենք մեր առջև ունենք, իսկ շինարական ծավալը պարզելինելու նախագծման աշխատանքների ավարտից հետո, և այս որոշումով մենք նախագծման աշխատանքների առաջին փուլն ենք ֆինանսավորում ձեր հետ միասին։ Ես կարծում եմ, որ նաև երեք պարոն Մաչյանի հետ միասին հանդիպել ենք մեր գործընկերների հետ, ովքեր այդ աշխատանքները անելու են Ռուսաստանի կազմակերպությունը, որը մեր մրցույթով շահող է ճանաչվել, և ժամկետների մասով խնդրել ենք, որպեսի մաքսիմալ սեմ ժամկետներում մենք կարողանանք նախագծման աշխատանքները ավարտել։ Դրանից հետո արդեն, երբ որ կպարզ կդառնա շինարարության ամբողջ ծավալը, նոր հստակ կարծում եմ ժամկետներ կարողանանք ասել, որ նաև հիմնավոր լինեն մեր այդ թվերը, որոնք կհնչեցնենք։ Եվ նաև հաջորդ հարցի հետ կապված, դրա մասով էլ պետք են քննարկումներ անել բիզնես կենտրոն, հա, որ ասում եք ընդհանրապես այդ տարածքի զարգացումը, դրա մասով կարծում եմ միասին կարող ենք քննարկում անել նաև ձեր մասնակցությամբ, հասկանալ ինչ ուղղությամբ ենք ուզում շարժվել։ Շնորհակալություն։ Արձագանք եմ, պարոն փոխքաղաքապետ։ Խնդրեմ, երկե։ Իմ մոտ հարց է ծագում, աստված մի արասցե, եթե նախագծային աշխատանքներից հետո հասկանանք, որ մետրոն շատ մեծ թանկ հաճույք է լինելու Երևան քաղաքի համար, բացառում եք այն տարբերակը, որ հետո չեք ասելու, որ թանկեր դրա համար չենք կառուցելու ու այս գումարները անիմաստ չենք վատնելու, բացառված այդ տարբերակը։ Պարոն Հարությունյան, որոշում կա մետրոպոլիտեն կառուցելու մասով և նախնական իհարկե գնահատականներ մոտավոր ունենք, թե ինչքան ինչա դա արժանալու, բայց ամեն դեպքում էլ եմ ասում, կանադառնանք այդ հարցին և պարզ թափանցիկ կհայտնենք նաև ապագայում, թե ինչ գումար ենք մենք ծախսելու, և նաև ավականու քննարկմանը կներկայացնենք
voroshum kayasnelu massov. Menk unenk voroshum, vor menk karotselu enk Achapnyak Kayrana.